Սեպտեմբերյան էսկալացիան երկարացրել է Հայաստանի Հանրապետության կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանի գործունեության ժամկետը։ Ժողովուրդ օրաթերթի տեղեկությունների համաձայն 2022 թվականի սեպտեմբերի 13-ի հարձակումից առաջ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր գիտության, կրթության, մշակույթի, սփյուռքի, երիտասարդության և սպորտի հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Սիսակ Գաբրելյանը հանդես է եկել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանի դեմ մի յուրօրինակ նախաձեռնությամբ։ Նա, որ մշտապես բողոքում է ԿԳՄՍ նախարար Դումանյանի գործունեությունից, նաև ստորագրահ հավաք է արել շուրջ 20 պատգամավորների մասնակցությամբ, որպեսզի գործադիր մարմինը նախարարի պաշտոնազրկմանը գործընթաց սկսի։ Բայց երկրում սահմանային դարված իրավիճակով պայմանավորված գործընթացը իր վերջնարդյունքին չի հասել։ Այս առիթով ժողովուրդ օրաթերթը կապ հաստատեց ԱԺ պատգամավոր Սիսակ Գաբրելյանի հետ, ով մեր հարցադրումներին իր պատասխան հակիրճ պատասխանեց, թե մեր տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։